Wortner, 27 Liter Wortner. Doktor nekomali blogom. Aj su ram seksonine. Jer jes meštanem u Pargelej Hera Hoseina. Jer kan išem am seksantinskan jerek u Hera Hoseina u չեմ էլ հասկացել, ոնց եմ ես Ձիվանին քնել, ուտնեցիք էլ չեն զարգնացրել, որ գնամ նորմալ տեղերի մեջ քնեմ, բայց մնացել եմ այստեղ ես Ձիվանին բարկաց, բայց շատ հարմար էր քնել, ինչպես տեսնում եք, իմ ես թրթրիկ շուրիկով եմ ես գիշին ես ունեմ քնել, ես սիրում եմ լեն շուրեր ու դամբեր չեմ սիրում շուրին ձակպում, որի համար շատ ուրախ եմ, ու հիմա նոր եմ առնացել, իմ ժամը 5-ն է առավոտվա, իմ իմանալով մի գնեմ, նացիք բոլորը զարգնացեմ, բացի քույրիկիցս ու գնում եմ քույրիկի զարգնացնեմ, հետո արդեն ընթացքը կտեսնեք, գնացին քույրիկին զարգնացնելու, ահա որ ավատը սֆրումը, թե ինչ առնացնում ենք Արևիկին, Արևիկ, գնացը, Արևիկ! Հելի! Հելի! Եսով! Ստեղով չի նկարում։ Եսով! Ես կեզ նաև սատը։ Ինքն այլա գրիկի կտիպ կատիկը, ու մենք հիմա ինչ ենք անում։ Ես ոնց եմ սենց վարգում։ Գնում ենք կուխնիա, ինչ ենք անում այն ու հետև։ Բացում ես ջուրը Արևիկ, և խմում ենք մեկ բաժակ, սրճի բաժակ, գոլ ջուր։ Ֆեյս մասկը սարքում։ Պրծելա։ Արևիկ վեր խմիմ, ստեղ ես ծողովիտը։ Մետ, ստոպ դուր։ Արևիկը լքեց մեզ մի քանի րոպեով, դա ու մնեմ ներձ։ Հմա դուրս եմ կեր։ Ոյ, մենք վաղը գնում ենք ջերմուկ երկու օրով հանգստանալը։ Հմա զենց ճիշտ է, հանգստաղա պատրաստական վիճակ չի, ամեն ինչը դրել ենք արդեն, բայց հենց բանինքը։ Ասենք ինչի եկա ու սեղանածած ճանչը ճանկը վերցրեցի, դե ինչ Արևիկը եկավ, վերջապես, մենք միան պետք է գնանք ցայվենք, լվացվենք, ատամները լվանանք, ու նորից հագնենք մեր գիշերոնցն ու տեսարնից գիշերոնց ես չեմ կարող մնալ։ Արևիկը իրոք ասենք կուտոյա, ասենք իրոք ասենք հակնում ենք կստիկները, ու գնում ենք մաքուրոթի, ու գնում ենք դուրս քայլելու, դուրս ասելով բակ, մեր բակ, ասեր բացիք, շատ թավա, կնացինք, դար պասը բաց համար չկա, ոպա, մենք ապրում ենք էչ միացնում, բայց կան որ, Արևիկ, ու մենք, քանի որ ապրում ենք, ճիշտ է, մենք ապրում ենք էչ մեսնում, բայց այսպայն մենք գյուղում ենք, արամյարը, մենք հիմա գյուղում ենք, բայց մենք ապրում ենք էչ մեսնում, ես էլ ծմերուկի չի ժում ես, նա գրեք տասեն մուկ է կարդում, սարքել ձ Ես սիրոն եմ, սիրոմ, նա ինչ է անում, հենք ենք ծուցադրենք Արևիկի, արի, արի, գնում ենք տուն, մի երկու բան ունեմ տատիկիս ասելու, կասեմ, ինք մի կվերադրնեմ, իրականում ես ուզում եմ անայի հնարավորը, ես հիմա լողան, այսիքն ոչ թե լողանամ, այլ ցայվեմ, տատիկս ասաց, որ մեր տունը հյուրագալիս, գնեմ մի ժամ նոր հեսը կհասնի դրա համար, էլի կփոխվենք հեսը շուտ ես ու Արևիկը, Արևիկ, ասուլը հեսը գալիս է,
մենք հիմա ոչ կծավենք, մենակ լվացվենք, հետո որ արվիկը իրը վիճանեն անգոր։ Ուրեմն մենք հիմա գնում ենք, այսենց նստում ենք և որոշում ենք, թե երբ պետք է, և պետք է հասկանանք, երբ ենք հակնվելու, որ վերջապես մեր հյուրը գա։ Արևիկ հակնվենք, գնում ենք լվացվելու, գնացինք, կհանդիպենք լվացարանի մոտ։ Ինչպես ասում ենք, մենք նույնիսկ լվացարանի մոտ ենք, ու հիմա փակի ջուրը ցույց տամ մեր լվացարանից են։ Ինքը շատ էս ես եմ։ Ու ես եմ մեր սապոնի բաննա։ Ողջույն։ Ես եմ ես սապոնի բաննա, այստեղ սապոնն ենք դնում, սիրում եմ կարկավի։ Մենք սենց լիքը սոպոնների հովոքած ունենք եւ սա Իմ ամենասիրելի օճառով։ Ինքը շատ սիրուն է, ես ասմեններ եմ անում, ասմեր չալենջներ եմ անում, որոնք ինձ շատ են դուր գալիս։ Նույնք ինձ սիրում ու հորդ եմ կսել։ Մոլոդեցք ես։ Ձինը։ Հել ես անջատի։ Շատ լավա։ Ես ջուրը կանջատեմ, մինչև սանկանեմ արդեն ջուրը։ Ոնց որ ասում է քաջիկ քաջիկը պոկերի ու ինք տուն գիսամը թում պունջին ու ինչում է պոկսում սես կերը կայում է ուղում տուն դուք էլ եք նրա մենը գրեք ասունք բացի չէի թրնում ա վրեջ ջուրը որը պոստը նույնի կսել կուսել կտիկի Ինչ եմ որ իմ ատանը խոզունեք սենց, որովհետև մենք պատիկի տանք շմորանք, իմ տատ, իմ մեր տանը շատ է, ուհու, կոլում կոյվ եմ նյանց չտուր, ուղ են ինդրպոսինք, յախք, շատ ուղ, մորածերի թրչոտ է, համի մենթոս այնքը, զգուշ, մենթոս, մենք էլ մենք յախք, Մենք իրեն փոքրեց օգտվում, որտա փոքրեր ամեն է լավում են մենք ես է։ Ես է մենք ես է։ Ու կապիտան է շիցի։ Իրկ ուրով է պավում ենք իրան դիտակ, ու ես ունեն։ Լավ ես, լավ ես, ադրերը մի նայեք։ Դե ինչ հիմա արդեն լվացվում ենք, ինչպես հիշում եք, ես լվացի ձեռներ, բայց դեմքս Գիտեք ինչ եմ վարկել այդ ուղը պեցի։ Եմ նա համար եմ պահում դողը ոտով, որտեղ կարգում ունի պացին։ Ինք ապետան ես չապերթում։ Նույն ինքը կարան կող պեք ենք արել էիք, չէ։ Ամել ինչ կապ ունի։ Գնաց ինք վերդ իմ դեմ կնեջոս լվացի։ Պլիս մի բոնը գիտիս Ոչ են վլոգը լինի, ես կեզ են որոշատ։ Դիմանք ասեք Մարիխի հեռացավ վլոգից, որ արևիկը լվացվի։ Լավ ես ապուշ տեսարանների մինեք։ Մենք քանի որ կրվարար քուրիկներ ենք, սենց չենք կողմի աշխումով սանեինք, ասի մի ձերով ես, մի ձերով դու։ Հիմա սարպաբանիք։ Ու ես արդեն իմ մազերը ուզում եմ սանրեմ։ Ու մոծոքն ինձ ուտում են։ Ու ձեզ ճանջեր ասենք, ամողտ կեսը չեմ քնի ճանջեր ասաց, որտև կասա վրես ենք կայնում, ակոն իստոր դժում։ Ինչպես անել, որպիսի դատիկը վրեք մենը չջնայնանը։ Անել եսպես, անել եսպես, սենց մատ անել, սենց, սենց, դադա։ Եվ տատիկը ձեր վրա չի ջղայնանում։ Ես ջղայնանում։ Արևի 20-ի բրցնի, այսինքն դուրս են գալիս, այսինքն չեն դուրս են գալիս, այսինքն 20-ի բրցնի, որ ես անեմ եմ գնացիք։ Բարի։ Ես հիմա բանը։ Հիմա ես լվացում եմ։ Ասում եմ լվացում եմ։ Ես ատքի ձաղ չիկ եմ, մեզ այլում ես նայլում լվա։
Ես այդ թիթիզ աղջիկը մուտմային թայլու մեջ նայլով, արդեն սանրվում ու նայք ինչ լավ մարդը սանրել, բայց պետքա սորգսնել։ Արևիկն արդեն վերջացրեց, հիմա իմ հերթն է։ Մորի տոնջողներ մեկ։ Իմ մազերը ես ասենք մի 10 րոպե առաջ եմ զանրել ու հիմա ինչ վիճակում է իմ մազերը։ Իմ մազերը շուտ խճճվող մազերից։ Ընդհանրապես ինչ ճամը որ կոս են արել մազերից։ Բայց ի՞նչն է մորի տոնին ասում էր ելեք։ Դե ինչ։ Լավ, ոչինչ։ Ես կեսնա հետո գնացինք։